Լավիցլավը ծրագրի պաշտոնական մեկնարկն է։ Երկու տարվա քննարկումներից հետո խոսքը վերածվում է գործի։ Էկոգյուղի մոդելը Հայաստանի զարգացման նախաձեռնությունների հիմնադրամը ներդնելու է նորագյուղի տարածքում։ Արժեքը 20 միլիոն ամերիկյան դոլար է։ Գործարարու բարերար Ռուբեն Վարդանյանը վստահ է, էկոգյուղով Արցախն աշխարհին յուրովի է ներկայանալու։ Մենք խոսք ենք տվել 2015 թվականին սկսենք, և ես շատ ուրախ եմ, որ մեր խոսքը կատարել ենք, ոնց որ միշտ փորձում ենք մեր խոսքը պահենք։ Ես ուզում եմ բոլորին շնորհավորեմ, ասեմ շատ շնորհակալություն բոլորի համար, ուրախ եմ, որ մենք իրար հետ միասին աշխատում ենք, շնորհակալություն ասեմ թիմին և իրա թիմին, որտեղ թիմը իսկապես մեծ դեր է խաղացել, որ ես ամեն ինչ կազմակերպել եմ և կոորդինացել եմ, և հույս ունեմ, որ IDI Foundation-ի տղեկ, որ հիմա պատասխանությունը պիտի ունենան, որ ես ամեն ինչ իրականացնեն, ամենադժվար մասը, և Ղարաբաղ Արցախի կառավարության հետ միասին իրականի կանեն դա ճիշտ մակարդակով և ճիշտ ժամանակին։ Էկոգյուղի առաջին տան մանրակերտը պատրաստ է, այն ճարտարապետը նվիրում է նախագահ Սահակյանին։ Ծրագրի նպատակն Ասկերյանի շրջանում զբոսաշրջության, էկոգյուղատնտեսության զարգացման և կրթական համալիրի ստեղծումն է։ Խորհրդատու կազմակերպության ներկայացուցիչը կարևոր նախապայման ունի։ Քրիստիան Մյուլլերի խոսքով էկոգյուղը հասանելի է լինելու արցախցիներին, ավելին նախատեսվում է տեղացիների և օտարերկրացի զբոսաշրջիկների համակեցություն։ Տեղի բնակիչների հետ արդեն երկու տարի է աշխատում ենք, և ինքներս մեզ վրա զգում ենք հյուրընկալության աննկարագրելի մակարդակն այս երկրում։ Սա է հիմնական արժեքը։ Մենք կարող ենք շփվել ու պետք է շփվենք։ Տարածքում առկա շինությունները եկեղեցու հետ վերանորոգվելու և պահպանելու են իրենց ճարտարապետական տեսքը։ Հյուրանոցային բիզնես, էկոլոգիական շինարարություն, զբոսաշրջային ենթակառուցվածքներ, մոդելային էկոֆերմա, էկոարտադրության կազմակերպման հնարավորություններ ու համապատասխան ուսումնական կենտրոններ, սրանք էկոգյուղ համալիրի հիմնական բաղադրիչներն են։ Մենք չենք ցանկանում, որ էկոգյուղը որպես ծրագիր առանձնանա գյուղից ու մյուս բնակավայրերից։ Մենք ուզում ենք շատ ծերտ համագործակցություն ապահովել, ունենալ և օգտագործել ապրանքներ, որոնք արտադրվում են գյուղում և վաճառվում նաև էկոգյուղում։ Ծրագրի իրագործումը ստեղծում է տնտեսական նոր հնարավորություններ, այն խթանում է նաև գյուղատնտեսական արտադրանքը։ Ամեն ինչ հնարավոր է քրտնաջան աշխատանքով։ Նախագահ Սահակյանի խոսքով սոցիալ-տնտեսական ծրագիրը նաև Արցախի միջազգային ճանաչմանն է նպաստելու։ Շնորհավորում եմ բոլորիս Արցախի էկոգյուղ նախագծի մեկնարկի կապակցությամբ։ Այս ծրագիրը մեծ կարևորություն է ներկայացնում մեր հանրապետության և նրա տնտեսության համար, ինչը բնական է։ Բնական է, որովհետև այս ուղղության զարգացման համար Արցախը ունի բոլոր անհրաժեշտ նախադրյալները. կուսական բնություն, ճախտոտված շրջակա միջավայր, հարուստ պատմամշակութային ժառանգություն, հյուրընկալ ժողովուրդ, բարձր հասարակական անվտանգության աստիճան։ Սակայն ունենալով այս ամենը, էկոզբոսաշրջության ոլորտը առաջին անգամ է ընդգրկվում մեր երկրի սոցիալ-տնտեսական հայեցակարգում։ Դա պայմանավորված է եղել մի շարք հանգամանքներով և առաջին հերթին բազմաթիվ ռազմավարական ծրագրերի իրականացման հրամայականով, որոնց հաջող իրագործումը հնարավորություն տվեց վերակառնելու պատերազմի հասցրած վնասը և ստեղծելու կայուն հիմքեր տնտեսության առաջընթացի համար։ Բացի դրանից, ժամանակակից չափանիշներին համահունչ էկոզբոսաշրջության ոլորտի զարգացումը նաև բավականին ծախսատար է և պահանջում է ծավալուն ներդրումներ։ Իհարկե, անհրաժեշտ են նաև վստահելի գործընկերներ և ողջամիտ ծրագրեր։ Այս համատեքստում կուզենայի երախտագիտություն հայտնել ազգային բարերար Ռուբեն Վարդանյանին, ով հանդիսանում է Արցախի էկոգյուղ նախագծի գլխավոր հեղինակը։ Նրա մասնակցությունն այս ծրագրին լուրջ նախադրյալներ է ստեղծում այն հաջողությամբ իրականացնելու համար։ Ուզում եմ նաև երախտագիտություն հայտնել ծրագրում ընդգրկված արտասահմանյան մեր գործընկերներին, նրանց բարձր արհեստավարժության և մեր երկրի հանդեպ ունեցած խորը հարգանքի համար։ Էկոզբոսաշրջության զարգացման յուրահատկությունը կայանում է նրանում, որը այն ուղղակի և անուղղակի կերպով առնչվում է տարբեր ոլորտների հետ։ Դա բնության ու պատմամշակութային ժառանգության պահպանումն է, ենթակառուցվածքների և հյուրանոցների ցանցի արդիականացումն ու ընդլայնումը, նոր աշխատատեղերի ստեղծումը, տեղական արտադրության խթանումը, ծառայությունների ոլորտին նոր որակ հաղորդելը, տարբեր երկրների հետ կապերի զարգացումն ու խորացումը, Արցախն արտաքին աշխարհին ճանաչելի դարձնելը և այլն։
Բնական է, որ ծրագրի իրականացումն իր դրական ազդեցությունը կունենա մեր երկրի սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Այսպիսով սկսվում են Արցախյան էկոգյուղի կառուցման աշխատանքները։ Շահագործումը Հայաստանի զարգացման նախաձեռնությունների հիմնադրամը պլանավորում է 2 տարի անց։ Հենց այդքան ժամանակ հետո գաղափարների ներկրման փոխարեն Ռուբեն Վարդանյանն Արցախից գաղափարների արտահանում է նախատեսում։ Նարեկ Սահակյան, Մհեր Մկրտչյան, օր։